եւ արմավիրի մարզում եւ Շիրակի մարզում ինչու երաշտային տարի չի հայտարարվում, որովհետեւ 20 օրից ավել է տեղումներ չկան։ Առաջինը մենք շատ խիստ անհանգստացած ենք ստեղծված իրավիճակում։ Իրավիճակով գիտեք, այս տարվա հունիսը ռեկորդային շոկ ամիս է եղել Հայաստանի ամբողջ պատմության ընթացքում եւ ոչ թե կես աստիճանով եւ այլն, այլ մոտ 3 աստիճանով ավելի շոկ է եղել, քան ամենաշոկ, քան նորմալից ավելի շոկ է եղել եւ դրա պատճառով առաջացել է այսպիսի աննախադեպ դժվար իրավիճակ, բայց Ջրային կոմիտեն աշխատում է իր նորմալ հունով, այստեղ հիմնական խնդիրը կապված է նրա հետ, որ անջրդի հողատարածություններում ջրելու կարիք է առաջացել եւ դա ըստ էության վտանգել է անջրդի հողատարածությունների բերքը, նաեւ մյուս խնդիրը նա է, որ ֆերմերները ըստ էության սխալ տեղեկատվություն են փոխանցում Ջրային կոմիտեին երբեմն եւ մի բույսի փոխարեն ցանում են այլ բույս եւ որի ջրի պահանջարկը այլ, օրինակ կարտոֆիլին շատ ավելի շատ ջուր է պետք, քան թե այլ մշակաբույսերին, բայց ասենք կարող ասեն ցանել ենք մի բան, բայց ցանեն ուրիշ բան եւ դրա արդյունքում ջրի պահանջարկը շատ մեծանա։ Այնուամենայնիվ այս խնդիրը պահանջում է ֆունդամենտալ լուծում եւ ըստ էության մենք 2 օր առաջ պայմանավորվել ենք, որ պետք է սկսենք ջրային ռեֆորմա, այսինքն փոխենք համակարգը այնպես, որ անցնենք նոր արդյունավետ համակարգերի, նկատում է կաթիլային ոռոգման համակարգը, բայց դա թանկ է եւ ոչ բոլոր յուղացիներն են հնարավոր ձեռք բերել։ Դե կառավարությունը ամեն կերպ կաջակցի, որպեսզի հարցը լուծվի, որովհետեւ կլիմայի փոփոխությունը այնպեսին է, որ հետընթաց չկա, էլ այսինքն ըստեղության մի հատ վերջացնեմ, էլի վերջացնեմ։ Ըստ էության, եթե մենք ասում ենք այս տարի աննախադեպ շոկ է, ապա ոչ մի հույս չկա, որ հաջորդ տարի լինելու է հով կամ ավելի մեղմ եղանակ, այսինքն աշխարհը տաքանում է եւ առաջիկա 10 տարվա ընթացքում ամենալավ սցենարով երկրագունդը տաքանալու է եւս 1.5 աստիճանով, որը շատ վատ է եւ մենք պետք է իհարկե ամեն ինչ անենք, որ պատրաստվենք դրան եւ դրա հնարավորությունները կան, որովհետեւ կա շատ մեծ շիրացված պոտենցիալ։ Դուք ասում եք, որ բարներում ջուր չկա հիմնականում, դա եք պատճառաբանում, սակայն այս տարի տեղումները նորմալ են։ Ինչու հալոցը այնպես չկազմակերպվեց, որ ջուր կուտակ ջրամբարները։ Հալոցը մենք չենք կազմակերպում, հալոցը բնությունն է կազմակերպում։ Շատ տեխնիկական հարցերին ցավոք չեմ կարողանում պատասխանել, դրա ճիշտ հասարակելը Ջրային կոմիտեի նախագահանա, մենք գյուղատեսյան մասով հիմնական սպառողն ենք եւ հիմնական բողոքողը կարելի ասել մենք ենք եւ իհարկե մենք որպես հիմնական շահառու պետքա այնպես անենք, որպեսզի հետագա տարիներին ջրի ոռոգման խնդիրը շատ արագ ձևով լուծվի, մոդեռնիզացվի համակարգը, որպեսզի մենք ունենանք արդյունավետ համակարգ եւ համակարգ, որը բավարարում է մեր գյուղատեսության պահանջներին։ Դուք հաշվի չեք առել, պարոն նախարար, որ այսպիսի բան պետք է լինի, որովհետեւ նաեւ ասում են, որ ջրամբարները ընտրություններից առաջ բացվել են, դրանից հետո այլ ջրերը չեն բավարարել ու փակվել են։ Դուք այս սցենարը հաշվի չեք առել։ Ես տեղյակ չեմ ջրամբարների ջրերը բացվելու ընտրությունների հետ կապված լինելու փաստի մասին։ Ընդհանուր առմամբ այս հարցի վերաբերյալ մենք տարվա սկզբից արդեն մի քանի անգամ հանդիպել ենք վարչապետի մոտ եւ այդ հարցը մեր օրակարգում է եւ առաջնահերթությունների մեջ է գտնվում։ Նախարար, վարչապետը կառավարության նիստում ասաց, որ սպասվող 3.2% աճի փոխարեն 6% աճ են կունենալու այս տարի, այսինքն 2 անգամ ավելի։ Ասեք, նման փոփոխության պատճառը ի՞նչն է, չկարող եք մանրամասն ասել։ Ես ասեմ, այդ թվում կա նաև գյուղատնտեսության հաստատ այս վնասը հաշվարկներ արված են, թե առանց դրա էր։ Լրիվ տարբեր հարցեր է, էլի մի հատ էս մի հարցը պատասխանեմ։ Ճիշտ ասած, եթե հիշում եք, ես տարվա սկզբին կամ նույնիսկ անցած տարվա վերջին վստահեցնում էի կամ հավատում էի, որ տնտեսական աճելները երկնիշ եւ տեսնում եք, որ արդեն վերջի 2 շաբաթվա ընթացքում համարը բոլոր միջազգային ֆինանսական կազմակերպությունները
կենտրոնական բանկը եւ արդեն նաեւ կառավարությունը ճշգրտել են իրենց կանխատեսումները էապես բարձրացնելով այն։ Ես կարծում եմ, որ սա շատ լավ նշան է եւ պետք է բիզնեսը հասկանա, որ ընդհանուր շուկայի նկատմամբ կամ տնտեսության նկատմամբ կանխատեսումները բավականին դրական են եւ օգտագործեն այս հնարավորությունները, ընդլայնելու իրենց ներդրումները, ընդլայնելու իրենց գործունեությունը։ Կարծում եմ, որ էլի էս 6% տնտեսական աճի կանխատեսումը բավական կոնսերվատիվ է, պահպանողական է եւ ստեղության մենք հիմա գնում ենք այն ճանապարհով, որ իմ մտքում կար եւ մեր հաշվարկներում կար եւ տարին 3-5 տնտեսական աճի մակարդակով փակելու միտքը եւ պլանը մնում է ուժի մեջ։ Պանկերոփյան, այդ գյուղացիներին ինչ որ կերպ կառավարությունը նույն հարցն եք տալիս։ Գյուղացիների վնասների փոխհատուցման վերաբերյալ դեռևս որևէ գործողություն արված չի, ասեմ ձեզ, բայց կարվի, ես երևույթին պետք է քննարկել դեռ գործընկերներով, որովհետև գյուղմթերքի ապահովագրություն երաշտից չի եղել այս տարի եւ ընդհանրապես երաշտ բառը պետք չէ օգտագործել, խոսքը գնում է ընդհանրապես սակավաջրության մասին, երաշտը շատ ավելի խիստ բնական երևույթ է։ Ամեն դեպքում աղմուկը պետք է համեմատել իրականության հետ եւ սովորաբար մենք գիտենք, որ որոշ դեպքերում աղմուկը խիստ գերազանցում է ընդհանուր, ասենք, վնասի չափին, պետք է հասկանալ այդ բոլոր գործողությունները աշխատանքային կարգով կարվեն։ Իսկ ես դեպքում, պարոն նախարար, որովհետև ես հենց Արմավիրի մարզից եմ, հաստատ այնտեղ ոռոգման խնդիր կա, հաստատ գյուղացիները խնդիր ունեն, այսինքն անիմաստ աղմուկ են բարձրացրել, կամ դուք որպես նախարար կամ նախարարությունից որևէ մեկը եղել է Արմավիրի մարզում, օրինակ ցույցերի ժամանակ կամ դրանից հետո։ Մեր նախարարության ղեկավարները անընդհատ շրջագայում են, դուք եթերից տեսնում եք մեր աշխատանքի միայն շատ փոքր մասը, եւ իհարկե գյուղատեսության գծով ղեկավարները եւ նաեւ ես, ասենք, շատ հաճախ ենք այցելում մարզեր, գիտենք խնդիրների մասին, բացի դրանից, ասենք, մեզանից յուրաքանչյուրը, ասենք, կոնկրետ շփվում է շատ մեծ թվով գյուղացիների հետ անձամբ։ Եւ գնահատականը եղել է այն, որ անիմաստ աղմուկ են բարձրացրել։ Ոչ ոք չի ասում անիմաստ աղմուկ։ Ավելի շատ է աղմուկը քան խնդիրը։ Ոչ ոք չի խոսում գյուղացիների բարձրացած աղմուկի մասին, մենք խոսում ենք լրատվամիջոցների բարձրացած աղմուկի մասին, որը երբեմն չափազանց ուրճացված է։ Նախարար, մեկ այլ խնդրի մասին եմ ուզում ձեզ հարցնել, Գեղարքունիքի մարզի Վանևան և Տորֆավան համայնքներում Սիվիրախտ է տարածված, գյուղացիները արդեն 1-2 տասնյակից ավել անկման դեպքեր ունեն անասունների, այս մասով նրանց ինչ աջակցություն է տրվելու։ ՀԱՏՄ-ից մասնագետներ գնում են։ Խնդիրը լոկալացված է, այսինքն ամբողջությամբ պրոցեսը մեր վերահսկողության տակ է։ Ես ճիշտ ասած հենց այս պահին չեմ կարողանա ասել, թե ինչ միջոցառումներ են հիմա կատարվում, որպեսի փոխհատուցվեն կամ նման մի բան, այդպիսի մեխանիզմ ոնց որ չի եղել մեր գործիքակազմում մինչ այժմ, բայց պետք է նայենք, տեսնենք խնդրի չափը, մեծությունը եւ ըստ դրա կատարենք ճիշտ որոշումներ։ Ուզում եմ ասել, որ մի բան ուզում եմ վստահեցնել ձեզ, որ մեր կառավարության եւ իմ ղեկավարած նախարարության աշխատանքի ամբողջ իմաստը կայացնել որոշումներ, որոնք փոխում են մարդկանց կյանքը դեպի լավը, եւ այդպիսի որոշումները անընդհատ եւ մեծ մասշտաբի են, այնպես որ վստահեցնում եմ մեր գործընկերներին, գյուղացիներին, ֆերմերներին, որ մենք մեր հնարավորության սահմաններում ամեն ինչ կանենք, որպեսի որիցը մեկը չնախատեսված վնաս չկրի։ Իսկ հնարավոր է նորից դիմել Սայվանին լրացուցիչ ջրակ կատարելու համար ողոգման նպատակով։ Կարծում եմ, որ շուտով նախագիծ կպատրաստվի, նախագիծ կներկայացվի եւ հավանաբար Սևանից լրացուցիչ ջրակ կազմակերպվի։ Չեմ կարող հիմա թիվը ասել, քննարկումների մեջ 50-70 միլիոն խորանարդ մետրի մասին է խոսքը գնում։